դատավարության պրոցեսում լրագրողները պետք է դիմեին կողմերից մեկին, որպեսզի կողմի միջնորդությունը լիներ, և դրանից հետո նոր նրանք կարողանային իրականացնել այդ ուրեմն լուսաբանման աշխատանքները, այժմ մյուս դատավարության օրենսգրքերի պես հիմնական փոփոխությունը դրանում է կողմերի համաձայնությամբ և դատարանի թույլ տվությամբ, սա հիմնական տրամաբանությունը օրենսդրական փոփոխության առաջին թերցմամբ միաձայն և հանձնաժողովը և լիագում վարնիստերի դահլիճը տվել են դրական եզրակացություն, ակնկալում եմ ձեր դրական քվեն այս պահին ևս։ Հարցեր կան հիմնական ձեկությունից։ Ոչ, արագի ձեկություն։ Ես եմ առաքի ձեկությունը, ավելացնեմ, որ վերած կարգավորումով ուղղակի ավելի կապողի հրապարակայնության սկզբունքը ևս, բացի նրանից։ Միանշանակ, հարցեր կան առաքի ձեկությունից, ոչ, ելույթներ, հանրարություն չկա։ Հանգելի գործընկերներ, իրոք շատ կարևոր օրենք է, շատ մրջակում կարգավորում է տալիս, հետևաբար վերջում էլ կարգում, որ որևէ մեկը կարող էր դեմ լինել այս կարգավորմանը, հենց որ առաջարկում են կողմ կվարկել, ով է կողմ այս օրենքը ընդունվի, դեմ, ձեռնպահ չկա, շնորհակալություն, իստ աղարտվեց, հաջողություն ձեզ։